Կեղծիքը միայն տեղամասում չի, որ լինում է։ Եթե խնդիրը միայն տեղամասում պայքարելու կեղծիքների դեմ պայքարելուն է վերաբերում, դա բոլորովին այլ հարց է։ Բայց ես եւ դուք շատ լավ գիտենք, չէ, որ կեղծիքը որտեղից է սկիզբ առնում։ Կեղծիքի մի աղբյուր է, երբ որ դու սուտ քարոզչություն ես իրականացնում գործընկերների դեմ, սև PR ես անում։ Կեղծիքի մի այլ աղբյուր է, երբ որ դու ընտրակաշառք ես բաժանում։ Կեղծիքի մեկ այլ աղբյուր է, որ ստվերային ինչ-որ պայմանավորվածություններ ունես իշխանությունների հետ։ Դա համար եթե խոսում ենք իրական պայքարի մասին, ուրեմն իրական պայքար ենք, խնդիր չկա։ Բայց երբ որ դու ասում ես միասին պայքարենք կեղծիքների դեմ ու նույն պահին քո կայքէջը, քո թերթը, քո հեռուստաընկերությունը ամենավերջի սև PR-ն է իրականացնում Բարև Երևան դաշինքի նկատմամբ, կամ լսում ես, որ ցուցակագրում են գումարների համար, այսինքն այդ դեպքում մասնակցել այդ աշխատանքին, որ ինչ անենք։